ինչու չթողեցին հանրապետական միգրացիաների դիմաց ներել ծաղկեփուն դեպուցը դա ինչ որ խորհուրդ ուներ։ Ինչ նշանակում ծաղիկ չդնում, եթե որևէ մեկին ծաղիկա դնում, մեր ժողովրդի մեջ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք եւ քրիստոնյաների մոտ կա ավանդույթ։ Եվ ծաղկեփսակները, եթե ինչ որ մեկի մոտ դնում են, դնում են հանգուցյալի վրա։ Եվ դա անկորեկտության, ոնց ասեմ, անլրջության, անտակտության, դա բարձրագույն մակարդակն է, ես ինչ ասեմ։ Եվ միգուցե իրականության զգացումը կորցրած, տվա ես չեմ ուզում էլի հիմա վիրավորեմ, իշտեմ իր մակարդակին, ասեմ այդ ծաղիկը մի երկու հատ էլ կաղամ վերցրու տարդիր կոկուսակության դեմը, չի կարելի նման բան արել պարզապես, եւ ես կարծում եմ, որ հանրությունը Ռաֆիի նման անլուրջ, անպատասխանատու, անկորեկտ պահվածքին պատասխան կտա։